Բարև ձեզ, ընկերներ, ուզում եմ խոսեմ այսօր մամուլի թոփ թեմա դարձած մի բանի մասին, ու ինչպես գիտեք, այսօր վարչապետը հրավիրել է հանրահավաքի բոլորիս Հանրապետության հրապարակում ժամը 18:30, և ինչպես ոչ մեկի համար գաղտնիք չէ, այդ հանրահավաքին ցանկություն ունեն մասնակցելու նաև մարզերի մեր քաղաքացիները, մեր բնակիչները, մեր համախոհները, և մենք երկար քննարկումներից հետո հասկացանք, որ ճիշտ կլինի, որպեսզի ամեն մի մարզում հայտարենք այսպիսի մի կոնկրետ տեղ, որտեղ մարդիկ կհակվեն, այսինքն մեքենա ունեցողները կգան այդտեղ իրենց մեքենաներով, մեքենա չունեցողները կգան առանց մեքենայի, այդ կկիսեն ճանապարհը ու կգան կհասնեն հանրահավաքին։ Բնականաբար այնտեղ կար նույնիսկ ինչ մարդիկ արդեն պայմանավորվեն, իսկեն օրինակ ելքի ծածը ու միասին կան, չգիտեմ, այնտեղ մարդիկ կան զարգացումներով, կան մարզեր, որտեղ մարդիկ ուղղակի հավաքվել են մեր ուսուցչական համալիրը, հավաքվել են, ինչ որ մի միկրոավտոբուս են վարձել, վարելիքի ծախս են վճարել, եւ այդպես գալիս են ուղղակի, գալիս են որպեսի հասնեն հանրավակին, ու ինչը ընդհանրապես շատ դրամաբանական, շատ նորմալ երևույթ է, որովհետեւ այո, իհարկե մեր ուժը ունի փորձառություն Հայաստանի տարբեր մարզերից ոտքով Երևան գալու, բայց դա ամեն անգամ չէ, որ պետք է կիրառել այդ փորձը։ Ու այսպես, այստեղ անընդհատ հետաքրքիրն այն է, որ մամուլում այս թեման երբ որ անընդհատ շահարկվում է այն մտքով, թե իբր վարչական ռեսուրս է կիրառվում, բայց ոչ մի տեղ չկա գետ մեկ փաստ վարչական ռեսուրսի մասին, ինչ որ նկարահանում են միկրոավտոբուսներ, ավտոբուսներ, բայց այդ միկրոավտոբուսները ու ավտոբուսները չեն պատկանում պետությանը, պետական չեն, կամ մասնավորի են, կամ ինչ որ մի անհատի, և մարդիկ կամ օրինակ, չգիտեմ, դրանց տերն է համաձայնվել, որ մարդկանց տանի ինչ որ, եթե իրավառելիքը լցնեն, կամ վարձել են այդ ավտոբուսը կամ միկրոավտոբուսը մարդիկ, ինչը նորից եմ ասում, շատ նորմալ երևույթ է, ոնց որ, չգիտեմ, ուղղակի կարող ինքներդ ամեն օր, երբ որ տաքսի եք կանչում ու ինչ որ մի տեղ եք գնում, նման տիպ մի երևույթ է լրիվ այս թեման հարթակված, որովհետև նորից եմ ասում, վարչական ռեսուրսի մասին խոսք գնալ բացարձակապես չի կարող, քանի որ խոսքը գնում է մասնավոր անձանց ու կամ մասնավոր իրավաբանական պատկանող տրանսպորտային միջոցների մասին, ու այսքանով այս թեման կարելի է համարել փակված, վերջ։ Ինչ վերաբերվում է միտքս կտրվեց այ, ինչ վերաբերվում է արդեն մնացած մարզերին, կարծեմ Երևանին մոտ գտնվող մարզերից դեր ավտոերթերը չեն շարժվել, այնպես որ կարող եք հստակեցնել, թե որտեղ են հավաքվում ձեր համակարգացիները եւ որտեղից են շարժվել հանրապետության հրապարակ։ Սպասում եք բոլորիդ հանուն ժողովրդավարության, հանուն օրինականության հաստատման, բոլորս 18:30-ին հավաքվում ենք հրապարակում։ Նանո ջան, բարև։ Բարև։ Նանո ջան, վաղը մի հատ պատյաշկի մոմենտ կա, կարաս են անցած անգամվա պես գաս, էլի գորս կա, էլի պտի իշնեք մետրո են, պիկի ժամանակ գորակ Նիկոլ դավաճան։ Այդ ընկերուհիդ էլ կվերցես, էլի մի հատ սիրուն ընկերուհիկը վերցես հետդ, հա։ Հա, ժամը քանիսին։ Այն պիկին էլի ցերեկը երկուսի կողմերը, մեկին երկուսին, բայց ամեն անգամ անցած անգամային գեշին չվերցես էլի, Նանո ջան։ Քսի սյուսկային վերցնե։ Հա, հա, արո, թե չէ գեշին վերցնես, Գևոր Պետրոսյանը կարող վախենա էլի ցավը տանը։ Հա, չէ, սյուսկային կվերցնեմ։ Էդի որ անեք պրստեք ցավը տանը, վերջում էլ քիշնեք Ռոբերտո, ձեզ մի զույգ կոշիկ կվերցեք, մեկ էլ զեղչի քարտ կտան ազիզնդը։ Հա, այդ ամենագիր փող չկա մեջը։ Դե կարակ այդ բան, ոթածները տարեք ուրդեք, էլի ցավը տանը միմին։ Այո, ապկյան, լավ, դե կապտնեշ կլնեն, կասեք ուր պտի գնալ։ Լավ, լավ, դե կարող այրիկուն հինգին էլ իշնեք Բաղրամյան ընդե վարճապ բան գորակ, էլի վազգեն վարճապ այդ բան։ Հա, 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 սա կարվինենց ոնց ասում եք, էլ բա։ Եղավ դե ազիս, լավ, հարգելի բարեկամներ,
ու եթերիս նպատակը ստեղծված իրավիճակում որոշակի օրեն հանրության հետ շփվելու պատճառն է, ցանկանում եմ արձանագրել, որ մեր երկրում իսկապես ստեղծվել է բավականին ծայրահեղ-ծանր քաղաքական իրավիճակ. Ես մեր ժողովրդին սահմանսրտություն, քաղաքացական գիտակցություն, իմաստություն եմ ցանկանում Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանություններից, զինված ուժերի ղեկավար կազմից, ինչպես նաև ուժային այլ կառույցներից ակնկալում եմ դրսևորել զսպվածություն, զգոնություն, դուրս չգալ Հայաստանի Հանրապետության սահմանադրության և օրենքների շրջանակներից, պահպանել քաղաքական խնդիրները և քաղաքական ճգնաժամը քաղաքական գործիքակազմով լուծելու օրենսդրական և օրինականության պահանջը, փորձել ստեղծված քաղաքական ճգնաժամից դուրս գալ քաղաքական մտածողությամբ, մեր երկիրը չտանելով արյունահեղության, խուսափել եղբայրասպանությունից և քաղաքացական պատերազմից։ Ես կարծում եմ, որ ստեղծված իրավիճակը բոլորիս զգահաստացնելու, սթափեցնելու, ուրեմն լրջագույն պատ է, առիթ է, որպեսզի մենք հասկանանք, որ սա մեր վերջին հայրենիքն է և մենք բոլորս կանգնացենք մեր պետականության լինել չլինելու խնդրի առաջ։ Ուստի ես ակնկալում եմ, որ մենք իսկապես այս ծայրահեղ ծանր իրավիճակից դուրս ենք գալու համախմբված հանդուրժողականության մթնոլորտում, իմ խորին համոզմամբ միակ օրինական ելքը օրինական ընտրությունների միջոցով քաղաքական ճգնաժամի հաղթահարումն է, ուստի ես ակնկալում եմ, որ մեր ժողովուրդը այս իրավիճակում բառից բուն իմաստով դրսևորի քաղաքական զսպվածություն, սառնասրտություն և քաղաքական իշխանությունները պարտավոր են ձեռնարկել համարժեք բոլոր քայլերը, համարժեք ադեկվատ քայլեր ստեղծված իրավիճակից նվազագույն և անկորուստ պայմաններում դուրս գալու համար։ Մեր զինված ուժերի գեներալական կազմին հարգանքով հանդերձ ձեզանից յուրաքանչյուրի նկատմամբ, ձեր վաստակի առաջ, ձեր ուրեմն անցած ճանապարհի առաջ, ես խնդրում եմ դուրս չգալ սահմանադրականությունից, Հայաստանի Հանրապետության օրենսդրությունից, պահպանել բանակի մարդունակությունը, այս պահին զբաղվել ու ապահովել լիարժեքորեն ապահովել մեր տարածքների անվտանգությունը և փորձել ստեղծված իրավիճակը հաղթահարել բառից բուն իմաստով քաղաքակիրթ առանց բախումների միջոցով։ Նիկոլ Փաշինյանին, պարոն վարչապետ, երկիրը գտնվում է ծայրեղ, ծանր քաղաքական կատակլիզմի պրանքին։ Դուք որպես քաղաքական մեծամասնության ղեկավար, որպես գործադիր իշխանության ղեկավար, ձեզանից կախված է այս պահին դրսևորել բառից բուն իմաստով սառնասրտություն։ Որևէ էմոցիոնալ որոշում կարող է անդառնալի կորուստների առաջ կանգնեցնել մեր հայրենիքն ու մեր պետականությունը։ Ես համաձայն եմ, մենք ձեզ բազմաթիվ անգամներ հորդորել ենք և նոյեմբերի 10-ին էլ առաջին կազմակերպությունը մենք ենք եղել, որ պահանջեցինք ուղղակի արտահեր խորհրդարանական ընտրությունների միջոցով լուծել երկրի քաղաքական ճգնաժամը։ Հիմա էլ ուշ չէ օրինական միջոցներով երկիրը դուրս բերել քաղաքական այս ծայրահեղ ծանր իրավիճակից։ Ես պահանջում եմ բոլոր կողմերից զերծ մնալ բախումների մեր հանրության լուծելու թեկուզ և տեսական հնարավորությունը։ Այս իրավիճակը կի համար յուրաքանչյուրս պատասխանատու ենք յուրովի, հետևաբար խնդրում եմ ձեզ, եկեք մեր վերջին հայրենիքն է, չկորցնենք զգոնությունը, սթափությունը և իշխանության խնդիրը փորձենք լուծել հավասարակշռված, հանգիստ, հանդուրժողականության մթնոլորտում։ Հարգանքներս ձեզ, խնդրեմ իմ ընկերներին, բարեկամներին, ծանոթերին տարածել այս տեսանյութը, որպեսզի կարողանանք որոշակի օրեն զսպվածություն և իմաստություն հաղորդել մեր հանրության տարբեր շերտերին։ Շնորհակալ եմ ուշադրության համար։